Дава Джанитин, Амин Миарцин имеет Патасан. Болора Хосумен Дава Джанитин Масин. Дава Джанитин Бары и Маста Наев Петке Хасканал. Оринаки Амар, это Менг Верцинг, Ми Ирок Хаи, Вора Хаястани, Кам Хаязгина Катмам, Катарели Дава Джанитин. Кехтот каль, да калини давачанитсин. Иск ове дзезасел, вор айн мартик, воронг Хаястани гэкаварнерин, оште нешанаквел, стипогабар дэрвел, нранг хайерин, ев нранг петкелинен давачаннер. Սրանց ասում են դավաճաններ, բայց սրանք իրոք դավաճաններ են, թե սրանք ովքեր են։ Այստեղ Նիկոլ Փաշինյանին կարելի է հանել։ Նիկոլ Փաշինյանը այստեղ ընդհանրապես կապ չունի։ Այստեղ Նիկոլ Փաշինյանի ղեկավարը նրա ջհուդ Բոշակինն է։ Նիկոլը դա գործիք է, հաջատ, որին տալիս են տեքստը, ինչ տեքստ տալիս են, նա չի հասկանում, որ տեքստը ինչպես ասեց, ինչի համար ասեց, երբ ասեց, ում ասեց, Հայաստանը ինչպիսի քարտեզ ունի, Արցախն ինչ է, Հայաստանն ինչ է, նա այդ ամենից տեղյակ է, օրվա մեջ մոտավորապես մի 4 ժամ, մնացած ժամանակ, երբ որ դեղերը խմում է, նա արդեն դառնում է նույն անասուն։ Այստեղ ասում են Արայիկ Հարությունյանը, Արայիկ Հարությունյանը Արցախի ղեկավարն էր, թե ով էր, նա այդ ժամանակ պետք է հանդես գար ոչ թե, օրինակի համար, հեռուստատեսությամբ, ոչ թե կոֆեխը մեր կամ ծիծաղելով ցույց տարիր դեմքը, այլ Արայիկ Հարությունյանը պետք է մեկներ Հայաստան, լուրջ մարդկանց հետ նստեր, թեկուս իմանալով, որոնք հայ են, հայ զինվորականների, ոստիկանների և բացատրեր իրականում ինչ է կատարում, եթե նա դա չի կատարել, և այսօր և ինքն է կենթանի, և Նիկոլ Փաշինյանը, ապա այստեղ խոսելը անիմաստ է, կամ էրատում, այստեղ Արծուն Հարությունյան, այս լակոտի հարցն է նաև, որ անդադ քննարկում են։ Նա կարող է ասել ինձ, ինչ ինֆորմացիա տվել են, դա էլ հաղորդել եմ։ Բայց պատերազմի ժամանակ և Արծրուն Հովանիսյանը, որը քչից շատից պետք է տեղյակ լիներ իրականում ինչ է կատարում, և Արայիկ Հարությունյանը պետք է ճշմարտությունը խոսեի, եթե Նիկոլը ճշմարտությունը չէր խոսում, գոնե այն մարդկանց հետ, որոնք կարող էին Հայաստանի կամ Արցախի ճակատագիրը որոշ չափով փոխել։ Իրականում ինչ է տեղի ունեցել։ Առաջին գծի հետախուզական ծառայությունները հայտնում են։ Այդ հոկտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի, սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 11-ը ամեն օր հրաման է տրվել հետ քաշվել։ Հետ քաշվել և ոչինչ չեն ունեցել կռվելու համար։ Շատ թույլ է եղել այդ սպանակ, ինչպես բոլորդ գիտեք, ինչ ձենքերով են կռվել։ Եվ այստեղ նժդեի խոսքերը մեջ չբերենք, բայց որը տեղին է այստեղ, մեր 18-20 տարեկան արծիվները, որոնք իրոք մեծ հերոսությամբ կռվում էին, նրանք կռվել են ոչ թե իրենց հայրերի, այլ պապերի զենքով, քանի որ այդ զենքերը 56-64 թվականների զենքեր էին մեծամասամբ, որոնք առաջի 3 օրվա ընթացքում արդեն վերացել են բոլոր հրանոթներ և նման զենքերը, մնացել են միայն ավտոմատները։ Եվ երևի բոլորդ էլ դիտում եք, Նիկոլը հայտարարում էր, որ տանից կասկա բրոնժիլետով եկեք և ծառայության անցեք, բացի դա և հայ զորքի հագուստը և ունեցած զենքի տեսակները բոլորը հնացած չկրակող և այլ։ Այսինքն այս
պատերազմը ոչ թե սա պատերազմ էր, որպեսզի Նիկոլը իրեն դարձնի հերոս. Նիկոլը գնացել է այդ քայլին, այս քայլը կազմակերպել են Պուտին, Ալիև, Էռատո, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Նարիմանով. Դրանք բոլորը միասին, մի կողմից էլ Ալիև Էրդողան, իսկ Էրդողանին Անգլիայից հրաման էր տրվել, որ այդ հողերը պետք է հետ վերադարձնել նաև Մեղրին, որը և սրանք փայլուն ձևով կատարեցին որոշ գումարի դիմաց. Այստեղ քննարկենք նաև Մոսոյի թև մի քանիսի ասած այս հարցը, որ իբր Էռատոն Սամվել Բաբայանի հետ նստած օղեր խմում. Ինչու է այս լուրը պտտվում, կամ Մոսոյին վերցնենք. Եթե Էռատոն մտնում է գլխավոր շտաբ, որտեղ միայն հուշ գաղտնի և շտաբի անդամները ամեն մեկը ստանում է իր հրահանգը, որը նույնպես հուշ գաղտնի պետք է լինի, Էռատոն իմանում է, ապա դա լինի Նիկոլի կինը, թե Աստծո կինը, որը չկա իրականում, դա արդյուլ է տրել է, պետք է Մոսոն վերցներ Էռատոյի վզից և դուրս շպրտեր, կամ տեղում գնդակահարեր, որ նա իրավունք չուներ այդտեղ գտնվեր. Սա հայրենիքի հարց է, ոչ թե վախի կամ այլը. Այսինքը գեներալների պագոններդ Մոսո, ժամանակն է հանես և դու քեզ նույնպես գլխից գնդակահարես. Երկրորդ հարցը. Էռատոն իբր Սամվել Բաբայանի հետ նստած օղեր խմում. Սամվել Բաբայանին ընդհանրապես թույլ չեն տվել որևէ որոշում ընդունելու, նույնիսկ եթե խորհուրդ է տվել հակառակ գործողություն են կատարել. Այստեղ Սամվել Բաբայանի առեղծվածը ինչում է կայանում. Միակ մաքուր մարդը մնացել է արցախցի և հայ, որը զինվորական կարողանում է ամեն ինչ գնահատել ավելի ճիշտ և հասկանալ Սամվել Բաբայանը. Եվ Հայաստանին այս պահին անհրաժեշտ է ռազմական հեղաշրջում և ընդհանրապես Հայաստանում պետք է լինի նաև պարետային ժամ մոտ 10-15 տարի միայն զինվորականները պետք է հսկեն ամբողջ երկիրը, դրա համար Սամվել Բաբայանին վարկաբեկում են իբր այս բոշու հետ նստել առաոտի ծիրիկում, արաղ է խմել և միգուցե իրար տոփել են և այլն։ Այդպիսի կեղտոտ լուրեր է այժմ տարածում։ Դա նույնպես դավաճանության շարունակությունն է։ Պատերազմը ձեզ թվում է, որ ավարտվել է, պատերազմը չի ավարտվել։ Պատերազմը դա նման է մի տանջանքի, որից հետո նոր զգում ես ցավերը, այսինքն մի տեղից ընկնելով, ընկնում ես և տարիներով այդ ցավը մնում է, այդ ցավը այժմ մնալու է այնքան, որ մեր երկրի այս փոքրի 40,000 հողակտորի նորից 25%-ը, 24-25%-ը նորից կորցրեցինք, այն պատճառով, որ կրկնություն չլինի ասելը, որ թուրքաջեուդներն են նստած Հայաստանի ղեկին. Հայկական ազգանուն անուն կամ անձնագիր ունենալը դա չի նշանակում, որ լինել հայ. Դրա համար հայերը ընդհանրապես իրավունք չունեն մտածելու, որ Հայաստանի բոլոր բնակիչները, որոնք գրված է հայ, նրանք հայ են, կարելի է և բոշեքին, ջհուդներին, և ադրբեջանցի թուրքերին մոտ կանգնել նրանց և հոտով ջոկել։ Մեր հայերը միակ ազգն են աշխարհում, որ հոտ չունեն, քանի որ դրանք արի
Макуразгин, изгманацаца дранхотунен, хаткапеш чехуднере, ев, азери турк айт вочхарнери врайц, галисе вочхарахот. Оринак славонакан азгери врит, сохи хоте галис. Եթե մոտ կաննեք, կզգաք այդ հոտը։ Դրա համար չի կարելի Հայաստանում գտնված ցանկացած անձնավորության անվանել կամ դավաճան, կամ հայ։ Դավաճանը միայն մեր ազգի մարդը կարող է լինել, իսկ մնացածը դրանք լրտեսներ են և տեղադրված հայի անազգանունով կեղտոտ անձնավորություններ, որոնք վերացնում են Հայաստանը։ Այժմ Շարմազանովը և սկսել է նորից խոսել. Նիկոլե էսպես, Նիկոլե էնպես. Եթե մենք վերցնում ենք և հիշում 18 թվականը Նիկոլի գալը, ապա այդտեղ ոստիկանները պարում էին Նիկոլի այդ իբր ցուցարար, բայց դրանք ցուցահարներ չէին, Սորոսի 767, թե մոտ արապես, թե 74, այդ հասարակական կազմագերբություններին, բազմապատկեք ամեն մեկը 5-ով կամ 10-ով իշխան աշխատող ունի, ծանոտ մոտիկներին էլ մի քանի լումատալով կամ ուղեղներն ուտելով, դրանք են եղել, և միևնույն ժամանակ նպաստել է ՀԿ-ն, ՀԿ-ն և ոստիկանությունը, որպիսի Նիկոլը գա նստի։ Եվ այսօր Շարմազանովը հակառակ գործողությունն է խաղում, իբր իրենք լավ էին, իրենք հող չտվեցին, ինչ տարբերություն։ Եթե տան սյուների մի մասը հանել է Լևոնը, երկրորդությունը հանել է Սերժ Նարիմանովը, Ռոբերտ Քոչարյանը, և չորորդն էլ այսօր անում է Նիկոլը, և հենց այս պահին է փլվում, ինչ տարբերություն, եթե Նիկոլը չհաներ, այդ երեք սյուներն էլ հանած, նորից պետք է այդ տունը փլվեր, քանի որ տան վրա ոչ մի գործ չի կատարվել։ Հա, այստեղ չմոռանամ ասել, Հովոն նաև դրեց, որ հարց են տվել ինձ մեզ, թե մեզ ծրագիրը, ինչպես փրկել Հայաստանը։ Ծրագիրը ասված է եղել 2002 թվականին, ծրագիրը ասված է եղել 96 թվականին, Հայաստանում մեր եղած ժամանակ, ծրագիրը ասված է եղել 16 թվականի պատերազմից հետո, բայց հիմա ինչ ծրագիր եք ուզում, ինչի ծրագիր եք ուզում։ 30 տարի խղաթյուրված ազգը, որը ինքնակամ գնացել է խեղաթյուրման, քանի որ չասեք, թե այդ ոստիկանների 90%-ը հայ չեն, կամ ԱԱՀ-ի աշխատողները, ինքնակամ գնացել է խեղաթյուրման, և այսօր փրկություն է, ման գալիս, ինչ ծրագիր ասեն, եթե դուք այդ տան ֆունդամենտը արդեն քանդել եք, մենք ձեզ ինչի մասին ասենք, այդ տունը ինչով շենացնեք, եթե տուն չկա այլևս։ Բացատրեմ ավելի պարս է, որպիսի հասկանաք։ Որևէ մի գործարան, օրինակի համար այդ բայրաթաղները, որ արտադրում է Թուրքիան, դա տեխնոլոգիա է, այստեղ ինչ է կատարվել։ Շարժիչները դրանց ֆրանսիական են, դա նույնպես Հայաստանը կարող էր գնել Ֆրանսիայից։ Այդ աշկերը և կառավարման սարքերը դրանք կանադական են, հաշվարկները և այլ մասեր կարևոր դրանք ամերիկյան են։ Չասեմ, որովհետև ժողովրդի մի մասին դա հետաքրքիր էլ չի։ Եվ այդտեղ ինչ է կատարվել միայն, ստացել են պուանսոն մադրիցաները, և այդ ալյումինի լիստերը սկսել խփել, որից հետո համապատասխան տեղում ստանալով նաև գծագրերը,
զոդել կամ ձգել են այդ սարքավորումները, ստացել այդ բայրաթաղը։ Իրականում այդ բայրաթաղը ամերիկյան բեսպիլոտնիկ է։ Եվ ամերիկյան այդ բեսպիլոտնիկը մի գուցը, մի փոքր ալյումինի լիստը մի տեղ այսպես են ծառել, թե այնպես, դա նշանակություն չունի։ Այսինքն դա նախորոք պատրաստված էր Հայաստանը վերացնելու։ Եվ Նիկոլենք ինչու չէին չինական գնում կամ հենց գնում Իսրայելից, որ գնում էին ռուսական այդ Սու-30-ները 160 միլիոն տալով դրան, քանի որ պայմանավորվածության համաձայն արդեն երեք նախագաների և վարչապետ կոչված այս անասունի պետք է Արցախի 7 մասերը հանձնվեր, բայց Նիկոլը ավելի կատարյալ ձևով այդ ամենը կատարեց։ Միգուցե նրանք արդեն փողերը վերցրել են, բոլորը միասին, որ այդ կատարյալ ձևով տան։ Եվ այսօր երկրորդ հարցը, այս նկարի հետևում երևում է, որ Շարմազանով ենք, միտինգներ են անում, որտեղ համարյա մարդը չի գնում։ Իմաստը որն է, սրանով շեղում են նաև հայ ազգին նրանով, որ իբր ցանկանում են Նիկոլին հանել, բայց նրանք շամպես դողում են, որ Նիկոլը պետք է մնա այնքան, մինչև ավարտին հասցնի, նոր Նիկոլին կփախցնեն։ Միգուցե Էռատոն փախչի, Նիկոլին գլխատեն, հայերը ուրախանան, և այդ ժամանակ նաև թուրքերը արձակվեն և Հայաստանի Սյունիք և այլն գրավեն, միևնույն ժամանակ հայերը ուրախանան, որ Նիկոլին գլխատեցին, բայց գլխավոր դերասանները, Էռատոն և երեք նախագաները թռչեն Հայաստանից։ Դրա համար, երբ որ Նիկոլի օրը Վովա Փաշինյանին դիմել էի դրա համար, որ անասն քո ոչխար լակոտին, հանի մի թուղթ թող, հանի որ ինքը հիվանդ է, հրաժարվի դրանից, և նորից թող սրանք սկսեն նոր մարդ ման գալ։ Եվ այդ ոչխարը նույնպես չգնաց այդ քայլին, և այսօր մենք կորցրեցինք մեր երկրի 25%, այստեղ նաև և Ամերիկայում և Ռուսաստանում գտնվող հայ այդ իբր հայտնիները տարբեր հիմարություններ են սկսում խոսել։ Իրականում հարցը որն է և ինչպես է տեղի ունեցել, դիտենք սրանից հետո։ Եվ այս Ռոբերտա Սերժական այս տականքը մի լավ լուր հայտարարեց, որ այս անասունը 1400 անձնագիր է հայկական տվել Ադրբեջանին, և քանի որ Ադրբեջանում 25 տարի սովորում են հայերեն դպրոցներ և այլն, և այդ մարդիկ Արցախ իբր Արցախի բնակիչ են և այլն, այս ամենը կատարվում է նրա համար, որպեսզի Արցախից նաև Հայաստան գան և ադրբեջանցիք Հայաստանի անձնագրերով Հայաստան կարողանան գալ, և գումարներով կգան, և տներ կառնի և այլն, նորից հայը կմնա ոռը բաց, այդ ադրբեջանցիք հիմա էլ կլինեն նոր գերագույն խորհրդի անդամներ, մինիստրներ և այլն։ Հա, դե ինչպես են կատարում այն փոքրիկ սրիկայությունները, որը նույնիսկ 4000 կիլոմետրից ենկոմ ինձ համար պարզ է Հայաստանում ինչ է կատարում, բայց հայ ազգը քնած է, ցանկություն էլ չունի ինքը իրեն բերկելու։ Եվ այստեղ ինչ կատարվեց, ահա վերցնենք այս ամենը, 500 տանկ և բազում զինամթերք, 500 տանկը դա արդեն 600-700 միլիոն ԱՄՆ դոլար է, այսինքն սրանք թողնվեց նրանց, այս 160 միլիոնը Սու-30-ները կցվեց աղբանոց, և այն զենքերը, որոնք 50,000 տոննա ռուսները պատերազմի առաջին օրերին մատակ արարեցին, սրանց պարտքը նույնպես մնաց Հայաստանի վզին։ Այսինքն մենք արդեն մինուս ենք, ինչ էլ որ փորձեն ձեզ խաբեն, չհավատաք սրան։ Եվ
Նորից ասնավություն լինի իմ կողմից, ասելը պատրաստվեք, գումարավակեք, որ ժամանակին կարողանակ, երբ որ Հայաստանը կծախեն, մի կողմի վրա փախչել, և երկրորդը, ոչնչացեք ամերիկյան այդ բակտերիալական բոլոր հիմնարկները, կարծեմ 10 հատ է այժմ Հայաստանում տեղադրված, և ամենակարևորը այստեղ, մի գնացեք նորից այդ կեղծ խոստումներին և ամեն ինչին, թե ռուսը կարող է ձեզ փրկել, կամ այս կարող է ձեզ փրկել, Անգլիան ընդհանրապես ռուսին և թուրքին դրել է մեր հենց հայկական հողերում թուրքին և ադրբեջանցուն և ռուսին նույնպես հայկական հողերի մի մասում, սկսած Ղրիմից, Ուկրաինայի մեծ մասից, Կովկասով, մինչև նաև Կիրգիստան, դա նույնպես հայկական հողերին, դրել են նրա համար, որպեսզի իրենց նավթամթերք և Մենդելևի Աղուսյակի էլեմենտները մատակարարի, միևնույն ժամանակ մեր նման էթնիկ ազգերին տեղանքից վերացնի։ Եվ այս Արցախյան պատերազմում շահեցին ռուսները, Արցախը բաժանեցին երկու մասի, մի մասը ազերի ցեղին, մի մասը ռուս թաթարական ցեղին, երրորդ մասը մեղրին, մի գուցե Զանգեզուրը ամբողջությամբ թուրքերին։ Անգլիան այստեղ ինչ շահեց, հիմա կասեք, որն էր այստեղ Անգլիայի շահը։ Անգլիան աշխարում ունի միայն մեկ պրոբլեմ, հայն է, քանի որ հայը կարող է ստեղծել այնպիսի մի զենք, որով ամբողջ աշխարը կվերացնի, դրա համար Անգլիան վերացնում է հայերին և գրում նոր պատմություն, որը մեջ ընդհանրապես հին աշխարհ տեղի չի ունեցել, դրա համար կչիպավորի բոլորիդ և մարդիկ, որոնք կենթանի կմնան 2 միլիարդը 6 միլիարդից, նրանք արդեն կլինեն համարակալված ոչխարներ, իսկ Հայաստան նրան ընդհանրապես պետք էլ չէ, դրա համար, երբ որ ես ասացի Սովետական Միության ժամանակ Հայաստանը պետք էր էժան գիտատեխնիկական աշխատուժ, միայն մի քանի Հայաստանում գտնվող գիտահետազոտական ինստիտուտ կասեմ, որի արժեքը մի քանի տասնյակ միլիարդով նրանց գյուտերը վաճառեցին Լևոնենք, որը կարող էր Հայաստանին ծաղկացնել այսօր, և այդ գողացած գումարները չդնելով, ներդնելով պատերազմում մենք տանուլ տվեցինք, և այսօր դուրս են եկել այս ոչխարակույտը, 17-ի կազմագերպություններ, այս մի ոչխարին է միայն ցուցադրում, Նիկոլիդ է իբր պայքարում են, նրանց այդ պայքարի իբր նպատակն է, որպեսզի Նիկոլ այնքան մնա, մինչև վերացնի ամեն ինչ։ Այստեղ նաև զոդի և այլ հանքերի մասին, ինչու է նաև զոդի հանքերը տալիս ազերիներին, այստեղ նաև վտանգի տակ է Սևանը, ազերիները կարող են այստեղից նաև թույն ներարկել Սևանը, և մենք միանգամից կորցնում ենք նաև Սևանը, մեզ մնում է մի երկու շրջան, Լորվա մարսը, այդ Երևան կոչված այդ ամբողջ տարածությունը Գյումրին, որը հետագայում նույնպես թուրքերը կվերացնեն։ Եվ այսօր մեկը պարտանա այս քարտեզով, այս քարտեզը երբեք ձեզ ոչ մի անգամ այլևս չեն տալու, ամեն դարում հազարամյակում, հարյուրամյակում կտրտելով այսօր բերել են հասցրել այս խղճուկ իրավիճակին, հիմա էլ 25%-ը կտրել են այստեղից, և այսպես են կտրելու, վիզը կտրելու են Հայաստանի, և դուք դա չհասկացաք, և դուք դա չհասկացաք, և չհասկացաք, որ Հայաստանում ներդրված բոլոր ղեկավարները դրանք թուրքաջհուդ, ռուսական, թուրքական, ազերիական, ջհուդական, որոնք կառավարվում են Անգլիայի կողմից, բոլորը նրանց լրտեսներն են։ Եվ այսօր այս
Шекехтанере, ворог гаруцелен, умен мналу сранг, сранг мтацумен вор иренцен мналу. Ете мэнг дитаркуменг, Доди Гагои, Вова Гаспарян, Лфиг Евайлен, Иск Роберт Кочарян Евайлен, сранц шат авели мехтанерен сранц амемат, инчи амар. Это сранг пахчоунерен. Այս թուրքաճեղուտները փախչողներ են, և Դոդի նման անասունները, Լֆիկի և այլն, մնալու են, որ իրենց փողերը վերցնեն գլխատեն, և այստեղ թուրքերն են ապրելու։ Այս է, որին գնացել է Լևոնյան բանդան ամբողջ այդ ընթացքում։ Եվ այսօր դիտարկեք ցածր մակարդակի, միջակցությունի ցածր մակարդակի այս ոչխարությունը ոնց կարող է երկիրը ղեկավարել, որոնք միայն լրտեսներ են, որոնք միայն կատարածուներ են սրանրա, սրանք ոնց կարող են երկիրը փրկել։ Եվ դոկտոր պրոֆեսոր են ասում, նաև սրան, ինչի դոկտոր պրոֆեսոր, խաբեության կրպելու, թե ազգին չսիրելու, որը ազգության պահ է։ Մուտիլով կաև իշություն, եթե հայ ազգը նորից սկսել է Նիկոլ Փաշինյան դիտել և Նիկոլ Փաշինյանը իրոք նրանց աստվածն է և պրկելու է, և նրա ելույթը եթե լսեիք, ապա դուք ինքներդ ձեզնից գեյաս թափվեիք, և նաև սրանց ասուլիսները, և այսօր ամենակարևոր հարցը, բացատրություն, մեկը գրել է, լրեք գոնը մի օր, լրեք գոնը մի օր ցկացեք, ես մեր լույս երեխեքին գոնը մի օր հարգեք, ոչ մեկը մարդ չեք, կներեք տղերք, խոնարհում եմ տղերք, ինչ ես խոնարհում, ինչի կներեք տղերք, ինչի այս տղերքի ծնողները, բարեկամները, իմ ասակակիցները, ինձնից ջահելները, մի քիչ մեծերը, 40-ից 60-70 տարեկանները ժամանակին չեմ մորթել Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչայան, Սերժ Նարիմանով և այսօր, կներեք տղերք, ինչի համար ներեն, նորից կյանքը հետ եք բերելու, որ նրանք ներեն։ Եթե մարդը չի կարողանում իր երեխայի ապագան կառուցել, եթե նա վաճառում է 5000, 10000 դրամով, ինչի մասին է խոսքը, ինչ երկրի մասին է խոսքը։ Եվ այսօր ձեզ տված հարցերից, որ ինչ ենք մենք առաջարկում, պատասխանեմ այս հարցին, կարծեմ այստեղ է։ Սրանք բոլորը թալանեցին, բայց հիմա արդյունաբերություն այդ բայրակթաղները կարող է Հայաստան արտադրել, ոչ, ինչու համար, քանի որ նախ պետք է ինժիները տեխնիկական աշխատողներ պատրաստի, որ ամենից քիչը 2 տարի գոնե միջին մակարդակի հասցնելու համար լավ սովորած տղաներին, որպեսզի կարողանաս հասցնել։ Պետք է գմի համապատասխան գործիքներ, սարքավորումներ, որը պետք է նաև նույնպես սովորեն այդքան ժամանակ, որ կարողանան աշխատել։ Պետք է նաև նյութերը ուսումնասիրվի, բոլոր տեսակի, և էլեկտրական, և մեխանիկական, նրանց հատկությունները, որը Հայաստանում հնարավոր չէ անել, ինչի մասին եք խոսում, ինչ եք ուզում արտադրել, ոնց եք ուզում արտադրել, ինչ կարող է անել Հայաստանը, եթե այսօր բոլորը բոպիկ են, միայն մտածում եմ, փողով կարող ես Հայաստան բոլորին գնել և ամեն ինչ գնել և վաճառել, ինչպես հողը վաճառեցին Հայաստանի 25%։ Եվ եթե դուք չունեք տուն, ունեք միայն հողամաս, որ ձերն էլ չէ, ինչ առաջարկենք մենք, ինչ ծրագիր տանք ձեզ, ծրագրի առաջին կետը, եթե չեք կատարել, եթե աղբից չեք մաքրել ձեր հողամասը, ինչպես եք ֆունդամենտ փորելու, եթե այդ աղբը նորից թափվելու է այդ ֆունդամենտ, մոտավորապես 120,000 թուրքաջեհուդ լրտեսներ, ազգադավներ և ծախվասներ ունեք,
ճաշվա ջորդի, աննասուն մի մասը, որոնց բոլորին կոտորել է պետք։ Եթե դրանք կան, այդ աղպը կա, ինչպես ես մաքրելու հողամասը, որ մենք ծրագիր տանք, առաջին կետը եթե չես կատարում, հայացք, ինչ ծրագրի մասին է քո խոսքը, որ ծրագրի մասին, որ ոչինչ չունես, փողերը հետ ես վերադարձնելու, որ գոնե պատրաստի տեխնոլոգիաներ առնենք, բերենք, տեղադրենք և դրանով մեր ուզածը ստեղծենք, չէ։ Հայ գիտնականները թող վերադառնան, հայ գիտնականները վերադարձան, ինժեներատեխնիկական աշխատողները վերադարձան։ Ինչ, մորճում ձեռքի սղոց ես տալու, որ դրանով ինչ ստեղծեն։ Դրա համար մտածեք, մտածեք ասելուց առաջ, հասկացեք աշխարհը, նոր հետո խոսեք, նոր հետո ասեք, դուք ունեք երկիրը մաքրելու հարց։ Դուք այդ երկիրը, ձեր հողամասը չեք մաքրել, որ չգիտեք էլ, դա ձեզ կմնա ձեր հողամասն է, թե չէ, որ այդ հողամասից այդ տզրուկները ձեզ են մաքրում, ինչպես կարող եք երկիր կառուցել, սիրելի հայեր, սա է հենց դավաճանությունը, որ չեք հասկանում ոչինչ, չեք հասկանում, որ այս վերջի փոքր հողակտորը նույնպես կորցրել է, կորցնում ենք։ Եվ որ տարբեր թվականների, հատկապես 2002-ից սկսած, մենք ամեն օր ասել ենք, համարյա ամիսը մեկ անգամ գոնե ասել ենք, ինչ է կատարվում, ինչ է սպասվում։ Նիկոլներ ծախի Արցախի, Արցախը արդեն մեծ Ալիևի ստորագրածից հետո, այդ յոթ շրջաններով, արդեն այդ օրվից էր վաճառված Արցախ։ Նիկոլը միայն ստորագրողն է, սրանք բոլորը մեկ օրգան են, մեկ օրգանիզմ են, թալան, ավերածություն, քանի որ նրանք հայ չեն, նրանք ցանկությունն էլ չունեն Հայաստանը կառուցելու կամ մի լավ բան անելու, ամեն մեկը իր գումարն է տանում, և մեղք է այս երկիրը, մեղք է այս հողը, մեղք էին այն տղաները, արծիվը, թևերը կոտրած ընկավ, մեղք էին այդ արծիվները, գոնե այսօր հասկացեք, և գնացել են վարչապետ կոչված այս աննասունի այդ կառավարական շենքի մոտ անհետ կորածների ծնողները միտինգ են անում, պահանջում են, ինչ եք պահանջում, եթե դու չունես ճանկեր, երկու մատով բռնես սրան ցանկացածի ոստիկանից բռնած բկի ձև խեղտես, ինչ ես պահանջում։ Սա նույնն է, որ լուսնի վրա հաչակ, ինչպես շուտ է լուսնի վրա հաչակ։ Նրանք ձեզնից շատ հեռու են, նրանք իրենց ասում անում են և հեռանում։ Դրա համար պատրաստվեք, գումար ավակեք, որ կարողանակ ժամանակին հեռանալ Հայաստանից, դա էլ եմ պատճառել, հասկացեք, եթե չունեք կամք, կամքի ուշ, պատիվ, որ արդեն երկու ամիսը լրացել է սեպտեմբերի 27-ից հետո, և այս բոլոր աղպը դեռ կենթանի է սրանք բոլորը, սրանք բոլորը դեռ կենթանի են, և մնացածը, և սրանք են կենթանի, և սրանք են կենթանի, և ոչ ոք չի սատկել մինչ օրս, և ոչ մի հայ սրանք չի սատկասել, ապա դուք անասում եք, դուք ապրելու իրավունք չունեք։ Ձեզ թվում է այս պատերազմի ընթացքում Թուրքիայում, որ Իրանից գնացող գազամուղը պայթեց կամ մի գործարան, որը պատակարարում էր Ադրբեջանին, դա կատարեցին այլ ազգեր, ոչ, դա կատարեցին հայերը այլ անուն ազգանունով, որ այնտեղից էլ օգնեցին, դա չհասկացաք, քանի որ ձեր միակ նպատակն է ծախել, թե կուս մնա ես մեկը, ես մեկով ճոխ ապրեմ, ճոխ ապրելը դա ոչինչ է, դու ոչ թակավոր եք,
Вочель ми азгин эркаацуцич, воруниан цайрацир таразицин. Дук анцайрацир таразицин амбохч ашхара корцерац, хашмеру Хаястана корцерац, покер хогакатор тиграни цовицов Хаястана корцерац, дук да чекел аскана инче масум мецмас. Айсор эл айс 40,000 да нуйниск картези вра че эл еревум. Ете глобусы казмес 1 метранов, апа айт 40,000 Хаястанине, воре манас нори 30 да че эл еревум. Дук да эл чкаравацак пахэл. Да эл чкаравацак ев ураханум мег вор русакан зорка Арцахум кангнац. Русакан зорка Арцахум кангнац че, русакан зорка. Путине верцелец Ирмаса, адербеджанцы карцахцинерин кабрнабарен, тагамартканский галхатен, нам петки, а это гуненал ирфорпосте, воре это гайом ката туркерин кабхуханаки айлбанихет, нимпесаястане, еф барекам, камтишнами мег пентри. Хаястане, хай марте унимьян мег тишнами, да Англия и тагуин. Менацадзе дранг, нра борени нернен, лини русы, лини турка, лини азерин, те воразгу зумек верцерек. Ев айсор, айс хэх катакнере, хай азгин, дэр хайере лав чен асканум, дэр такен, кани вор норе катарвел. Болоре лав ка асканан, ете ми азгакан, мотик барекам, Кам ценов е маханум, ай то рерин че хаскану вор корцереле. Мяйн тахумиц ето ми тасор, мямис ето е хаскану вор, ай левес айт марти чка. Тугда ка хасканак гарнане, вор чка ай левес Арцах. Чка ай левес айн Хаястане, воро мтацум е горка. Ерасун тари патрастел энзес, сра хамар. Եվ կուզեմ նաև, որ հիշեք Անդրանիկի նաև մեկ այլ խոսք, նշտեին ասացի, քնելուց առաջ գոնե 10 րոպե ամեն մեկդ ազգի համար մտածեք։ Եվ ձեր հարցերից նաև վերջին, այսինքն մի հարցի նույնպես պատասխանեմ, ինչու մենք չմասնակցեցինք ոչ մի բանի։ Դա միևնույն է, որ վերցնես, Սոված գայլերի դեմը, քեշը սիրողների մեջ, տեղադրես մի լավ բան, դա կոտրելու, ավիրելու է։ Եվ այսօր Զանգեզուրի հարցը իրականում Անգլիայի համար որն է, ճիշտ է նա տալիս է թուրքերին, ազերիներին, բայց հիմնական հարցը դա Տաթևի վանքն է և Քարաունջը, որպեսզի նրանք ջարդեն ավիրեն, որպեսզի հայը չլինի աշխարհում առաջի ազգը, որ ունեցել է աստղադիտարան, և մենք ենք արարիչ ազգը, բայց դրա համար կան աշխարհում այլ ապացույցներ, որը մենք կբերենք բուրգերը ապացուցելուց, մոտ ժամանակներս միգուցե մի քանի օր հետո։ Սիրելի հայեր, ձեզ մնում է, նախ ձեր տունը մաքրեք, Հետո նոր մեզնից ծրագիր պահանջեք, թե մենք ինչ ծրագիր ունենք Հայաստանը փրկելու։ Ծրագրի առաջին կետը ամենակարևոր կետը, ինչպես սահմանադրությունն է, մաքրել երկիրը աղբից, ցանկացած մարդուց, դա լինի եղբայրդ, քույրդ, հայրդ, մայրդ, եթե Հայաստանի էթնիկողի վրայից մի լումա է վերցրել, պետք է գլխատել, անմիջապես գլխատել։ Եթե մենք մաքրում ենք մեր երկիրը, մեզ հաղթել չի լինի։ Այդ դեպքում նաև կստեղծվի ամենակատարյալ զենքը, որ աշխարհում ոչ մեկը չունի։ Իսկ սրանցով դուք գնում եք կործանման։ Դուք ինքներդ էլ չեք հասկանում, լսելով սրանց հեռուստատեսությունները, Նիկոլին Գովաբանող ֆեյսբուքները,
հիմնականում անգլիական եւ հայաստանում տեղադրված այդ հիմարությունները հայաստանում այդ միտինգներում Շարմազանովի նմանների եւ այլոց հաղորդումները առաջին նախագահն էլ լավ, երկրորդն էլ լավ, երրորդը Նիկոլը հասնեց. Հայաստանում բոլորն էլ Նիկոլ են, Հայաստանում բոլորն էլ Էրատո են, եւ Հայաստանում բոլորն էլ Արծրուն եւ Արայիկ են. Հայաստանում չկա մեկը, որը պաշտոն է ունեցել եւ լինի նորմալ մարդ. Նորմալ եղել են միայն նրանք, ում դատել են, ում դատել նստեցել են եւ այսօր վախենում են նրանցից. Ահա Սամվելի նման մարդիկ, որը 16 թվականին, ինչպես մենք, այնպես էլ ինքը ներկայացրեց, որ սիրելի այր, կամ պատրաստվում եք Հայաստանի օդը փակել Արցախի հետ միասին, կամ վառված երկաթը կարգ ուտ է թափվելու, որից փրկություն չկա. Եվ այդ էլ կատարվեց. Բայց սա ոչ թե պատերազմ էր, սա Հայաստանին կրտելու ծրագիր էր Անգլիայի կողմից, որին ներքին թշնամիները կատարեցին, զրկել Հայաստանին ունեցվածքից ինչքան հնարավոր է գողանալ, զենքերը ամենա աննորմալ զենքերը, որով հնարավոր չէ կրվել և զարմացած էր Սավելը նույնպես, Եվ ամենակարևորը կտրտել Հայաստանը եւ վերացնել այդ ազգին, որ չհասկանալ, որ ինքը ազգ է եղել, ով է եղել եւ ինչը։ Եվ մնացած Եվրոպա, Ռուսաստան եւ Ամերիկա հայերին նույնպես կվերացնեն։ Եթե ցանկանում եք այդ մեթոդն էլ կասեմ, ինչպես բոլորիս կվերացնեն։ Այսքանը միակ փրկությունը էթնիկ հողի մի փոքր կտորը պահպանել եւ մաքրել աղբը Հայաստանից։ Հա, ձեր մյուս հարցը, ինչու եմ նշել, որ Արմեն Սարգսյանին հանձնել կառավարությունը, որպեսի Նիկոլը ժամանակավոր հանձնի։ Դա նրա համար, որ ավելի շուտ հասկանակ, որ ինչպես են երկիրը ծախում և ինչպես է ավելի շուտ բանկրոտի տանելու Արմեն Սարգսյանը անգլիական լրտես։ Միայն դրա համար, որ ավելի շուտ կհասկանայիք և նրան ավելի շուտ կարող էի քերացնել, քանի որ նա այդքան բալեշչիկ էլ չունի։ Այդ էր պատճառը։ Եվ ձեր վերջին հարցը, եթե դուք չեք օգնում, մենք ասեցինք, ես ասեցի արդեն մեր օգնելու և մեր ծրագրի առաջին կետը։ Առաջին կետը, մաքրեք աղբը երկրից և մենք ասենք ինչպես կառուցել երկիրը։ Եթե դուք աղբը չեք մաքրել, նույն ֆունդամենտի մեջ նորից աղբը լցում, այդ տունը կառուցել հնարավոր չէ։ Եվ ում եք տեսնում, ես տեսնում եմ միայն Սամվել Բաբայան և նման իրոք հայ մարդկանց, որոնք երկիրը կպահեն մոտ 10-15 տարի միայն զինվորականների իսկողության տակ առանց փոփոխության, երկիրը կհասցնեն մակարդակի, հետո նոր կտան, որ քաղաքացիները ղեկավարեն։ Մինչ այդ պետք է լինի պարետային ժամ զինվորական կառավարություն, որը պետք է հսկի ոչ մի ոստիկանություն, ոչ մի ԱԱՑ, ոչ մի կառույց չպետք է լինի, միայն զինվորականները պետք է հսկեն երկիրը։ Այս պահին միայն դա է հրամայականը, և դա պետք է կատարեն իրոքայի ազնիվ գեներալները, որոնցից վախենում է Լևոնա Սերժական, Քոչարյանա Նիկոլական, այդ աղպակույտը թուրքաջեհուդական։ Այդ մարդկանց պետք է նշանակել և կտեսնեք, որ մի երկու տարում երկիրը կբերեն իրոք բարվոք վիճակի և թալանվածի կոնե կեսը հետ կվերադառնա և հայերը նորմալ հետ կվերադառնան հայրենիք։ Այդ նույն 30,000 քառակուսի կիլոմետրի վրա եվրոպական երկրներ կան, որտեղ ապրում է 8-10 միլիոն մարդ, և կարող է Հայաստանը իրոք արդեն լինել Հայաստան, ոչ թե տարածություն, այլ Հայաստան։ Այսքանը։